Սփյուռքի նախարարության լուծարումից հետո ոլորտին հատկացվող ֆինանսավորումը չի կրճատվել։ Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի Գրասենյակին 2020 թվականի պետական բյուջեից կհատկացվի 775 միլիոն դրամ։ Քայլ դեպի տուն ծրագիրը կիրականացվի նաև հաջորդ տարի։ 140 միլիոն դրամ կհատկացվի պետական բյուջեից, որ մոտ 800 սփյուռքահայ երիտասարդ գա Հայաստան։ 300 միլիոն դրամ էլ կուղվի սփյուռքի ներուժը հայրենիքին ծառայեցնելու գործին։ Հանրային քաղաքականության պրակտիկայի անցկացումն ունի կարևոր նպատակ՝ նախաձեռնել ուղեղների վերադարձը Հայաստան։ Պրակտիկայի ընթացքում Գրասենյակը նախատեսում է Հայաստանում հոգալ մինչև 20 երիտասարդ մասնագետների կեցության ծախսերը մինչև 1 տարի ժամանակահատվածով։ Սփյուռքի նախկին նախարար Մխիթար Հայրապետյանը հանձնակատարից չափելի արդյունքները պահանջում։ Պետական բյուջեի հաշվին Հայաստան եկած երիտասարդներից քանիսն են մնացել այստեղ մշտական բնակության։ Եթե մենք ակնկալում ենք, որ մենք 1 տարում մեկ ծրագրի միջոցով կարողանալու ենք տենց բոլորին հավաքել ու մշտապես կապել Հայաստանին, կարծեսով իրադեսական չի, բայց նման ծրագրի միջոցով, շարունակական ծրագրերի միջոցով կարողանալու ենք մարդկանց մոտ մշակույթ ձևավորել, որ գիտեք, դուք պետք է գաք նաև աշխատեք ձեր հայրենիքում։ Հայաստանում Թավշյա հեղափոխությունից հետո Սփյուռքի այն ժամանակ նորանշանակ նախարար Մխիթար Հայրապետյանը վստահ էր, որ դեպի Հայաստան զանգվածային հայրենադարձություն է մեկնարկելու։ Իր գործընկեր Զարես Սինանյանը տվյալներ չունի, թե այս ընթացքում քանի ընտանիք է վերադարձել, բայց ինքն էլ է իրատեսական համարում զանգվածային հայրենադարձությունը, միայն թե մոտ 3 տարի անց։ Իսկ այժմ որոնք են խոչընդոտները։ Մարդիկ գալիս են Հայաստանի տարածքում, են մտնում են ներ, առաջին դեմքը որ տեսնում են, այդ դաժանացած ու չարացած մարդու դեմքն է, անհասկանալի բան, ինչի համար։ Հետաքրքրվեցինք, իսկ եթե սփյուռքային սահմանում ժպիտով դիմավորեն, վերադառնալու այլ խոչընդոտներ կմնան։ Ամենախորքային խնդիրը իհարկե տնտեսության թերզարգացածությունն է, աշխատատեղերն են, բարձր աշխատավարձերով աշխատատեղերն են։ Խնդիրներից է նաև կրթության մակարդակը, խնդիրներից է նաև առողջապահության մակարդակը, մարդիկ գալիս են բնակվելու այստեղ, չէ՞, ուզում են իմանալ, որ այդ տարրական իրենց պահանջները բավարարված են լինելու։ Մի քանի նախարարության միավորումից ձևավորված կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությանը պետբյուջեից ավելի քան 179 միլիարդ դրամ կհատկացվի, մոտ 20 միլիարդ դրամ ավելի, քան մինչև նախարարությունները կմիավորվեին։ Ոլորտներին տրամադրվող հատկացումների համամասնությունը հիմնականում պահպանվել է, ծրագրեր չեն կրճատվել։ Մենք որևէ ծրագրերի կրճատման հարց չենք դրել մեր առջև։ Առաջիկա տարում դպրոցների դասագրքերը չեն փոխվելու։ Արայիկ Հարությունյանը վստահեցնում է, հայոց եկեղեցու պատմությունը դպրոցների առարկայացանկից հանելու հարց այս պահին օրակարգում չկա։ Չափորոշիչների մշակող եւ առարկայացանկերը մշակող հանձնաժողովը աշխատում է, երբ որ առաջարկներ կանեն, մենք կքննարկենք ու որոշումները կկայացնենք։ Այդ հանձնաժողովը առայժմ ինձ հետ որևէ բան չի քննարկել։ Անդրադառնալով քննադատությանը, թե պետական բյուջեից 20 միլիոն դրամ է հատկացվել ծանրորդ Մելինե Դալուզյանի ֆիլմի համար, Արայիկ Հարությունյանը նշեց, որ հատկացում նիր օրոք չի տրամադրվել, բայց իրենց իշխանության օրոք է եղել։ Ու չնայած Հարությունյանն ինքնանձամբ նման որոշում չի կայացրել, բայց այս հարցում իր դիրքորոշումը հստակ է։ Իմ նախարարության օրոք մշակույթի ոլորտում ցենզուրա չի լինելու։ Սա բոլորը շատ հստակ թող ընկալեն։ Անայթ Հովանիսյան, Կարեն Պետրոսյան, Երկին այսօր։